Աղջիկներ ջան, այսօր ես ձեզ կսովորեցնեմ ինչպես կարող եք ձեր էջից վերցնել ձեր ինքնուրույն գրանցման հղումը եւ օգտագործել, օրինակ, սոցկայքերում կամ տրամադրել մարդկանց, ովքեր որ ուզում են անձամբ գրանցվել եւ գնումներ կատարել։ Շատ կարեւոր է իմանալ տեղը եւ ճիշտ օգտագործել։ Ուրեմն մտնում եք ձեր կաբինետը, բնականաբար մենք պետք է իմանանք, հա, որ մեր կաբինետում ենք, աջ անկյունում մարդուկի վրա սեղմելով, իջնում ենք ներքև եւ այստեղ անձնական տվյալներ բաժնի վրա ենք նորից սեղմում, կամ այստեղ ենք սեղմում, կապ չունի։ Եւ ներքևում տեսնում ենք մեր անձնական տվյալները։ Մեզ հարկավոր է ուղղորդման հղում, սեղմում ենք եւ ներքևում, ահա, սիրելիներս, մեզ հարկավոր է սա, իմ կառույցում ինքնուրույն գրանցման ուղեցույց, պատճենում ենք։ Հիմա ես պատճենել, հա, հղման վրա սեղմեցի, պատճենել, պատճենվեց։ Եվ հիմա, օրինակ, ես Instagram-ի օրինակով ցույց տամ, քանի որ այսօր story չեմ տեղադրել, ես կտեղադրեմ story, սև ուրբաթ տնտեսումներ մինչև 70%։ Ահա, այսօր հիանալի այսպիսի առաջարկ կա մեր օնլայն խանութում։ Մենք կարող ենք այսպես բարձրացնել, իջեցնել, սիրուն, այստեղ կարող ենք ինչ-որ գրառում անել, հիմա կանեմ, կտեսնեք։ Ուրեմն, ինչ կարելի է գրել, որ այ քեզ սև ուրբաթ, ենթադրենք, այս տարբերակով ու սա տեսնել է պետք։ Եվ սենց սլաքով ցույց ենք տալի ներքև։ Այս կողմը սենց մեծացնում, փոքրացնում ենք։ Կարող ենք, օրինակ, ինչ-որ հետաքրքիր սմայլիկներ էլ ավելացնել։ Ես այս ամեն ինչը կարող ենք նաև սենց թողնել։ Եվ հղումը տեղադրում ենք այստեղ, աղջիկներ ջան, ссылка։ Ես արդեն վերցրել եմ իմ ինքնուրույն գրանցման հղումը և այստեղ նորից գրում ենք սև ուրբաթ։ Готово։ Բերեցինք ստեղ։ Եվ նորից ինչ-որ կոչ, որ ուղղորդում, կամ GIF ենք վերցնում, այստեղ ենթադրենք գրում ենք ժմի։ Եվ այստեղ ուղղակի գնում ենք արդեն մեր story-ում։